Եթե կակի կա օկես տեսնի ստեղ։ Կա օտեսնի։ Գնան խնդրում եմ։ Ես ու Մերին վաղը ամուսնանում ենք։ Լիքը մարդ ու բերան դրանով կպագվի։ Լիքը բնբրեք նրիցս կելի։ Ինչ ա կատարում հետս։ Չի եմ իրա մասին մտածում։ Ա։ Պայտով էր։ Մեր ոչ ոչ ման չի աղա, չէ։ Ես երկու օր են դուրս ենք գրելու։ Դուրս են գրելու։ Հա։ Մերը գիտի։ Այս աղջիկը Մերին ասել ամեն ինչ։ Բայց ինչ եմ ասում, գնում ես կլինիկա։ Ու մինչև սրտի աշխատանքի ապարատի վրա գիշ շիլում, մտերից դուրս չես եկել, ասում ես։ Ինչ արի։ Ինչ է մորը։ Սկո դուրս գնալը սենց ուրախ-ուրախ ներս մտել, ինձ դուրս չի գալին։ Իբան ալել ես։ Արի տնակով է շատ անում։ Մի ծրի, ինչ ես արել։ Լավելի ոչ մանը չեմ բզբզում։ Ապեր ես կեզ չեմ ավատում։ Ես կեզ չեմ ավատում վապշը։ Դու մի բան ալել ես հաստատ։ Դուրս գալուս որով ես ասում։ Դուրս եկա, որ խոսամ, դուստե կապչուն ես։ Ստեղ ռոխսը չի բերնում, թե կասես բերնում ա։ Ապեր, ինձի լավն այի։ Ես միամիտ տղու դեմք ունա։ Շատ-շատ աշկս պագում եմ մեկ-մեկ, բայց չի նշանակում, ես ամեն ինչ չեմ տնում։ Ես հարցը պետքա չորսովս լուծենք։ Դու ոչ իմա պետ չի անես։ Ախպեր ես, ինչև գորը որոշի ես հարցը լուծի, մենք սաղս ջերում կլնենք։ Հասկանում ես այդքանը։ Սաց ասեմ, էտ ամեն ինչին օրեր ա մնացել։ Օրերը չժամեր ա մնացել։ Շատ արագ հասնում ենք տեղ ախպեր ես։ Դե քեզ թվում ա մերի բերանը փակապայրը։ Չես տեսնում ընկերուհիներ ասել խոսալու հետ ոնց որ սերում։ Ես իսկ չի մնա։ Ուտող հավայի աշկերից մեջ թոս չփչեն ապեր։ Չի ասնի դրան։ Արդեն հասել ապեր, հասնում ենք։ Էն էլ մեծ տեմպերով։ Ախպերս։ Ախպերս։ Մատանները մոտ սա, ուր են բերում։ Մենք շարժվեցինք արդեն։ Այսինքն չհասկացա։ Location-ը սուղարկում ու դու շարժվում ես։ Դե հետդ բեր։ Գրակի հետ էս խաղում, ախպերս։ Հեսա գալու եմ հասնեմ Վեգաս, հակնեմ ապարատներին, կրվեմ, այդ մատանիներն է խորդեմ։ Ուզում ես կարամ ճամփիցը վերցնեմ։ Բա հարսանիքիդ վկա պետք չի։ Պետքը։ Դե վсё, դու քշի ես գալիս եմ, ճանապարհին եմ։ Դե դավ էլ լավ, Վեգասում կան դիպենք։ Օքեյ, լավ, լավ։ Լավ ճամփին եմ։ Արա հարսանիք առանց կոստյում։ Դեռ կոստյում վերցնեմ։ Հարսանիք է լինելու, քեֆիս քեֆ չի հասնելու, դալայ դիլայ դալայ դալայ։ Ինչ ա։ Դու արդից մի օգտվա։ Դե նշի դու չէր օգտվում։ Դե հետո կասես զորով եմ համբուրել։ Ես պետք ա գնամ տուն։ Հասկանում ես, ես շփոթված եմ։ Դե բնական ա։ Ինչ մեծ կարծիք ունես քո մասին։ Դե համենայն դեպս բադ կարծիք է չունեմ ես իմ մասին։ Ես իմ ուզածին հասնում եմ։ Հասնում են ուզում էր ինձ համբուրել։ Ուզեցի, համբուրեցի։ Ես կյանքում չեմ ասում մի բան եմ ուզում անեմ, անում եմ։ Հասնում եմ, որ ուզես ինձ սպանես, կսպանես։ Ռոմանտիկան փչացրեցիր, նստի ենակ։ Ես չկամ։
Ես կարա դասից թողնես։ Ես ասել եմ, որ ասել կյանքում չեմ խմել։ Երեկոն եք խոսանք։ Չեմ ենք երեկո են չենք հանդիպել։ Ուտենց ես կարծում։ Չեմ կարծում վստահ։ Դե հարց չկա, կորացնեմ։ Ես ասա։ Դեռ կյանքում ես կլինեմ։ Լավ դու։ Դու է։ Angel, I like the sound of that. My angel. Meherin hamare gerek? Ayo, ո՞նց է մհերը։ Մհերը լուրջ հոգեբանական խնդիրներ ունի։ Ճիշտ ասած, ես մտածում եմ, որ ինքն իրան կանցնի, որ ընդամենը շոկի մեջ է, բայց գնալով ավելի ախորան մոտը։ Դժվար է համագերպվել իրականության հետ։ Մհերի թեպքը շատ ծանր է, եւ ավելի շատ ծանր պիտի լա, որ դուն մտնա եւ մինա գլա։ Քրոջը ամառ խոսեցավ, եթե մոդիկ հարազատներ ունի, կարող եք գնալ հերացայնել եւ ասեք, որքան մոդը մնա։ Հա, ես գիտեմ, որ քույր ունեմ։ Քրոջը հերացայնեց, նայած սաբ հերացայնեց, բայց մի սպասեք, գնալ նա ցուկ հերացայնեք եւ ասեք, որ շուտով քան կողը մինակ չի մնա, ոչ որ ինքը էսը չեմ ուզե դեսնա։ Դե դրա համար էլ ես էստեղ եմ առավել շուտով։ Մի քանի ժամ են իրեն պիտի հանենք դուրս։ Գազ գնանք, չէ՞, մինակ չի գնան վնալ դուրը։ Ոչ չա, որ նայող կա, տղամարդու համար ադի շատ դժվար է։ Պարսա։ Իսկ ես կարող եմ տեսնել մհերին։ Հա, գնանք մտնան։ Շնորհակալություն։ Արթուն է մհերը։ Հետ աչկերը թվագել ես, որ ինչ ստենաս, հա՞։ Երկար ճանապարհ եմ։ Չգիտեմ ինչ խոսեմ հետդ։ Դե ասենք կարանք սկսենք ծանոթանալուց։ Մենք արդեն ծանոթ ենք։ Ու նենց չի, որ ես քո մասին լավ կարծիք ունեմ։ Իմ կարծիքով դու մենակ իմ առանց գիտես։ Մեկ էլ ինչով ես սիրում զբաղվել։ Ու հետաքրքիրը, ինչով եմ զբաղվում։ Ասենք մարդ սպանելով։ Դու արդեն երկրորդ անգամ նույն սխալը արտահայտություն ես անում։ Ես կյանքում մարդ չեմ սպանել։ Կարող ա դու անձամբ, բայց ըն որ ընկերներդ սպանում են ու դու լռում ես, դա էլ է հանցանք։ Քեզ են սովորացրել, որ մարդուն առանց իմանալու չի կարելի դատել։ Ինչ է լինի, մարդուն կյանքից զրկել է այդ, մի քիչ շատ ա։ Նորից եմ կրկնում, դու երբեք չես կարա ասես, թե մարդը ինչ է ունակ։ Այերփո զենքը վերցրեցիր ու կրակեցիր իմ վրա։ Ուրեմն դու մարդը սպանես։ Այդ պատահական ստացվեց։ Ես պաշտպանվում եի։ Բա նույն պատմությունն էլ մեր հետ էր։ Կանչել էինք խոսալու։ Ու խոսալու ժամանակ վանը միամիտ կրակեց։ Միամիտ։ Դուք բոլորդ զենք ունեք։ Ասենք միամից զենքը ո՞նց է հայտնվում գրպանումդ։ Մեր գործի մեջ ռիսկը շատ է։ Ու լիքը մարդիկ կուզենան մեր փոխարեն լինեն։ Կուզեն, որ տեղերով փոխվենք։ Ու երբ որ հարցը հասնի ինձ, թե դիմացին ես, ես ընտրում եմ ինձ։ Այ դրա համար։ Պատճառով որ մարդը սպանես։ Չեմ ճգնում, դու ֆիքսովել ես այդ բառը վրա, հա։ Մենք հենց նոր ենք դուրս եկել ու 4 ժամ էլ ունենք գնալու։ Կարանք նորմալ բանի մասին խոսանք։ Օրինակ ինչի։ Չեմ հասկանում, կյանքում տենց բան չկա, որ կարանք խոսանք։ Իմ կյանքում չկա։ Ձենց ասան։ Ձեր անզգուշ քայլը իմ կյանքը հիմնովին փոխեց։ Հիմնովին չէ, ուղղակի քո կյանքը մի քիչ փոխվեց։ Ընթացքը մի քիչ փոխվեց։ Ու այդ նշի, որ աշխարհի վերջն է։ Քո համար կարող է, բայց իմ համար վերջանում է։ Մենակ այն, որ մենք
Մի բան ենք որոշելու հանգամանքների բերումով ուրիշ բանը ստացվել։ Չի նշանակում, որ ամեն ինչ վերջացած է, ուղղակի մեր գծած։ Գործը մի քիչ ուրիշ ձևա գնում, բայց հենց այդ հետաքրքիր, իդես, որ կյանքն է քեզ ստիպում, որ դու ճանապարհը շեղես, ուրիշ ուղիներ փորձես, ոչ ճանապարհներից դու պետք է պատվով դուրս գաս։ Լավ էլ փիլիսոփայում ես։ Չէ, պրոստը փորձում եմ քեզ կյանքը բացատրեմ։ Ես այդ կյանքը տեսել եմ, մանավանդ ստեղ Ամերիկայում, երբ բոլորը ժպտում են քեզ, կարգի կեղծ։ Երբ որ ոչ մեկից սպասելիքներ չունես, դրանք չես էլ նկատի։ Սորի կյանքում ոչ ոքից ոչ ինչ չսպասես, դու արա եթե կարաս, բայց մի սպասի երբեք պատասխանի, արա ու մի մտածի, որ այդ փոխադարձ ամեն բանը կլինի քո հանդեպ։ Բայց որ անում ես, ուզում ես, չէ՞, պատասխան լինի։ Եթե պատասխանի չես սպասում, մտածում են այդ քո պարտականությունն է։ Եթե դու անում ես, ուրեմն դու ուզում ես, եթե չէ, չես անի։ Հիմա մեր դեպքը վերցնենք։ Դու ինքդ որոշեցիր պոլիս թեյշնում ոչինչ չխոսել, որոշեցիր ամուսնանալ, քեզ ոչ ոք դեռ չստիպեց։ Դու արեցիր ու այդ քո կամքներ։ Հա, որովհետև դու իմ կյանքը փրկեցիր, ես էլ հասկացա, որ քո համար կարելի է ինչ-որ մի լավ բան անել, էդ են պատասխանի բանը։ Դու արդեն երրորդ անգամ ես ինձ այդ մասին ասում։ Չեմ սիրում, որ արածը երեսով են տալիս։ Եթե անում ես, մի ասա, հասկացողը կհասկանա, իսկ ես հասկացող տղա եմ։ Դու ես սուրճը դրել։ Ինչ տարբերություն։ Ես էլ եկա, որ դնեմ։ Դիր, ինձ համար էլ դիր, որտեղ ես մեկը սաշնակում եմ։ Կարգի կեր չես խոսել, չի զանգել քեզ։ Չէ, ճիշտ ասած, ոչ ինքն ա զանգել, ես էլ զանգում եմ, չի պատասխանում իմ զանգերին։ Իսկ դու խոսել ես հետը։ Չէ, ճիշտ ասած, հարմարը չի եղել, որ զանգեմ, չեմ խոսել։ Բայց տարօրինակ է, որ ինքը իմ զանգերին չի պատասխանում։ Երևի սպանված եմ։ Ամբողջ օրը։ Դե կզանգի, որ ազատվի։ Երևի։ Ինձ քեզ շնորհակալ եմ։ Վարդ, ես դու վաղուց ես դա։ Արդեն 2 տարի եմ։ Ես ինչ-որ մի բանով զբաղվում ես։ Չէ, առավոտյան գալիս եմ երեխեքի մոտ, հետո էլ արդեն տեսնում ես երեկոյան, որ ժամին եմ տուն գնում, շատ ուշալինում, մենակ հասցնում եմ քնեմ։ Բայց տենց ոնց կլինի, իսկ դու, իսկ քո կյանքը։ Դե թող երեխեքը մի քիչ ինքնուրույն դառնան, կմտածեմ նոր իմ կյանքի մասին։ Երեխեքը արդեն ինքնուրույն են, առավոտյան գնում են դասի, ցերեկը նոր վերադառնում են, դու էլ կարող ես օգտագործել այդ ժամանակը ու դու էլ գնաս դասի։ Պատունը, ճաշը, այնքան բանա լինում անելու այստեղ։ Ես արդեն այստեղ եմ, ես քեզ կօգնեմ։ Չէ, տենց ոնց կլինի։ Ինչի չի լինի, ես քեզ կօգնեմ, դու ավելի շատ ժամանակ կունենաս ու կգնաս դասի։ Գնա նոթբուքը բեր, քեզ գրանցենք։ Կլինի տենց։ Իհարկե, գնա բեր։ Լավ։ Ախր ասել էի, չէ՞, մարդ չթողնեն։ Ինչ ես կարծում, որ ասել ես մարդ չթողնեն, ուրեմն ոչ մեկ մոտը չի գալու։ Ես չեմ ուզում ոչ մեկ ինձ ես վիճակում տեսնի։ Չեք հասկանում, որ ես ինձ դրանից վատ եմ զգում։ Չէ, չեմ հասկանում, բայց ինչի ես վատ զգում, որ ժամանակավոր ստեղ պարկացես, հա։ Ժամանակավոր չէ, ընդմիշտ։ Մհերը, տենց բան չկա, դու ընդհամենը ստեղ ժամանակավոր ես, բժիշկը տենց հասել։ Չգիտեմ ինչից ես վերցրել, որ պիտի են միշտ ստեղ մնաս, հասկանում ես։ Դե ես մյուսների մասին բան չեմ կարա ասեմ, բայց ես մեկա գալու եմ, ուզես թե չէ։ Դու իմ համար շատ թանկ մարդ ես, ես նեղ պահին կողքիդ եմ լինելու, այ երբ որ ոտի կանգնես, այդ ժամանակ, եթե չես ուզի, էլ չեմ գա։
Իսկ մինչև այդ ես գալու եմ ու ստիպելու եմ, որ կյանքին ուրիշ աչքերով նայես։ Հասկանում ես? Սոնա, ինչ գուտես? Ես չեմ ասում, ինքը ինչ ասում։ Ես նենց վատ եմ լսում, մանավան այն, ինչ որ չեմ ուզում լսել։ Ասա, ինչ գուտես? Ինչ գուտես? Մոտ կգաս? Պուկ։ Լավ հարցի պատասխանեցիր։ Մի խնդրասրի չեմ կարող։ Ամուսնական նվեր քեզ մի երկու օր Վեգաս կմնանք, որ տենաս։ Ուզում էի շուտ տենց ամուսնանանք, հետ գնենք, բայց մի երկու օր կմնանք։ Չէ, մի երկու օր չէ, ինձ մի օրն էլ հերիք, համել արդեն տեսնում եմ։ Հավատա գիշերով շատ սիրուն են, արժի տենաս։ Հիմա ենք գնում ամուսնությունը կրացենք։ Դե մի հատ մտնենք համար, մի կտոր հաց ուտենք, կարգի բերենք մեզ ու դուրս գնանք։ Ես հետս ոչ մի բան չեմ վերցրել։ Շատ լավ, ես կեզ հասկացեմ։ $5,000 քեսերի հաջողված լուծում, ավելի քան $100 միլիոն փոխհատուցում տուժածներին, 818-777-7777 կամ Lucky 7։ Փայամ Շայանի իրավաբանական գրասենյակ, զանգահարեք։ Հակատնի անել են դուրս։ Չէ, ապեր, լգոր ձնձուն չկա։ Այդ ինձ թվում ասանց չի մնա, մի բան կլնեմ։ Ոնց է լինի կպայթ հել, կամ ես սպասում են առաջի քայլի ես անել։ Այդո թողելու ես, որ մարսան։ Հլը որ ուսումնասիրում եմ, ախպեր, ինձ հետարքիրա, ծիրանք ես արգետ, հեկա երորդ անձ, որ ուզում եմ ես կարվծրած լինի։ Ապեր, պրոստը մի քիչ շատ անհավանական է այդ ամեն ինչը։ Ես էլ եմ այդպես կարծում։ Ինձ թվում է իրանց սարկած գործն է։ Դե ախպեր, չգիտեմ, չեմ ուզում առանց ճշտելու, ինչ որ մի բան ասեմ։ Դե կպարզվի, սենց չի մնա։ Բա Նարեկ ուր է։ Չգիտեմ, ապեր, այսօր մի բան եմ տեսա։ Դե պետք է հասկանաք, ուրեմն զանգի։ Սպասի, զանգեմ, տնամ ուր է։ Լավ, ուրիշ զանգի, ես ջերքին կզանգեմ։ Հեռախոսդ Հեսը բարապում խլանում։ Ֆրանսիացի դա։ Ջոգել ապրը մրը չի կանա խաղա։ Երևի։ Ալո։ Հիշում ես չէ, որ այսօր երեկոյան պետք է հանդիպենք։ Ես քո հետ կհանդիպեմ այն դեպքում, երբ որ դու փողը պատրաստի ունենաս ու դու քո ձեռքով այդ փողը բերես, ու եթե չէ, շատ վատ բաներ կլինի։ Ոնց չեմ սիրում, որ սպառնում են ինձ։ Ես էլ չեմ սիրում, որ հարամություն են անում, նամանավան երբ որ ես արտաղ եմ խաղում։ Հա, կապիկանում է կապիկը։ Շատ էր ստվինք։ Այսօր իրիկուն, բերեց փողը, բերեց, չբերեց փողը, ես կստանամ, դու տղեկին հավաքի։ Կարում ես դու հավաքի, ոչ գորնա ստեղ, ոչ ազատը։ Դու իրանց հանգիստ թող, էդ էլ ա կարևոր։ Եթե գորը տաղ չկան ամուսնացավ, ահագին հարցեր կլուծվի արդեն։ Ախր էդ հարցը նենց էր շտպակվող հարցը։ Բայց հիմա դու հասկանում ես, որ էլ չէ, հիմա էլ ոչի բան չի կարա լինի, աղջկան հենց մի բան եղավ, գորն առաջին է տալու։ Ես էլ ընտղեկին հավաքի։ Ես էլ ողանամ, ես կգամ օֆիս։ Օքի։
Ահա։ Եդու կարաս տեղավորվես արդեն։ Դու ստեղ չես մնա։ Չէ, ես կողքն եմ լինելու, կողքի անվանը վերցրա։ Բա չեն ասի ամուսինները։ Ոչ մեկ, ոչ մի բան չի ասի, արխայիների։ Բայց եթե այդպես մտածում ես ու ուզում ես քո հետ մնամ, պրոբլեմ չի։ Ես դենց բան չասեցի։ Վելավ դեմ։ Գնա մի քիչ հանգստանամ։ Լողանամ, փոխվեմ, խաբար կանամ, կիշտենք ռեստորան, ածկոտենք մինչև Ազատը գահասնի։ Ստեղ տեսնես, որ մհերը հիմա նա ինչ կասի, տեսնես ոնց է, մհեր երնեք սպասես ինձ, որ դու կերար, ես հանգիստ կարամ գնում գործի։ Իմ փոխարեն մարդ վերել են։ Չէ։ Բա տենց ոնց կլինի։ Հո ռեստորանը չեմ փակելու։ Դե չէ, ես յոլա կտանեմ, ինչ որ դու գաս։ Այդ չի լինի։ Մի հատ ինձ նայ, ես ուր եմ հիմա։ Ոնց ես դու տենց պատկերացնում։ Շատ նորմալ։ Այսօր ստեղ ես, վաղը տանը կլինես, միսօրն էլ կգաս գործի։ Նա ծուր ամեն ինչ շատ լավ է։ Հերիքա փնփնթաս։ Բարև ձեզ։ Լավ, ես վազեմ։ Շնորհակալ եմ։ Ինչի համար։ Դրամատիկը լավ է այսօր մհեր։ Մի քիչ։ Հիմա քեզի տեղը բերի դամ։ Եվ թուն կբարգիս, կփորձես բարգիդ։ Ես քանի օրը մենակ էտ եմ անում։ Քեզի որտև պետք է բարգիլը, թեղերը նավերի, հանկուսության ադամար։ Հեռախոսս կտակ։ Մհեր, բարգիր։ Քրոջս եմ ուզում տեքստանեմ, որ գա։ Լավ, օքեյ, քույրը դուր է։ Արիզոնայում։ Տարօրինակ չէ, քույր եղբայր տարբեր քաղաքներ։ Քույրս Լոս Անջելեսը չի սիրում, ես Արիզոնան։ Իսկ ծնողները։ Հայրս մահացավ, երբ երեխա էի, մայրս էլ անցյալ տարի մահացավ, այս երկրագնդի վրա միակ հարազատը քույրս է, ես իրան շատ-շատ եմ սիրում։ Ինչ հայտնի է, որ կարոցել ես։ Շատ։ Ինչ ես անում ստեղ։ Դուրս արի ստեղից։ Դուրս արի ստեղից։ Հակնավի արի սպասում եմ։
Պարտադիր էր։ Ոնց պարտադիր է, նվեր է։ Իրավունք չունեմ իմ արսնացու համար, նվեր ունեմ։ Ներս անցին, ստի ես լոգարը։ Դու գնա հանգիստ ակնվի, վերջացր արի, ազատը մեզ ասպասում, կսպասեմ ես։ Ազատ։ Հապա ուր մնացիք։ Գալիս ենք ես ահակնվում ամերին։ Տես տակ-տակ մի հակի, ես որ այդ օրը չի։ Դե դու ներս անցի աղբերս խես սպասում, կավա հերթը, նենց արը չսպասենք։ Ես արդեն այդ արել եմ, նայ մի քիչ է ուշանակ, կետում եմ հակնեմ ապարատներին, ու էլ ինչ չեք կարա քերեք ապարատների դեմից։ Որ այս իշքյան անիմաստ ես խոսում դու վեց։ Հա բայց ինչ եմ անիմաստ խոսում որ։ Լավ, դավ այ ազատ կգանք։ Շատ լավ է։ Դեսակ շատ չի։ Շատ սիրուն է։ Դեսակ իմ է չի, շատ չի ուսկում։ Գնացինք։ Քեզան ուղարկել, Գագիկն է ուղարկել։ Չգիտեմ, ստեղ մնաց քո անունն է գրված, ոչ մի ուրիշ բան գրված չի։ Դե հաստատ ինքն է ուղարկելով պիտի լինի։ Տանը մեր սենյակ ուրախանալու կտեսնի։ Ձեցների։ Լավ, առանց ավելնոր բաների։ Մա սենց կնի հարսը։ Սենց ոնց։ Առանց քողի բան։ Ճիշտ այսի իսկականը չի, բայց ընենց է չի, որ ստիցնա։ Դի հատ, Մերի ջան, այս ոնց են դնում։ Սենց։ Դի ինչ ասեց։ Լասի հարսը հարսի նման լինի, թես են թեսու։ Ապեր ինչ ես գերետին որ եկել ես։ Անկեղծ ոչ մի բան, սպասում եմ հարսանիքից հետո, որ այդ քեֆ անենք իրար հետ։ Գնացինք ապեր։ Սպասի, սպասի, մի հատ պետք է նկարեմ ձեզ, ես հատուկ փոլիսի համար, հա։ Մի հատ լայն ժպտացեք, իրար գրկեք, ողջագուրվեք։ Լավ, ազատ։ Իա, գնաց, մեկ, երկուս, երեք, ժպիտ։ Արա, հեչ ռոմանտիկ չես, լրիվ ռոմանտիկայից զուրկ ես։ Անգարելի եք ման, մհեր, ման, մհեր, ման, don't stop, don't stop, don't stop, one more time, come on, no, no, I'm not gonna give up, come on, մհեր, Doug, 10 րոպե է, սիրտը կանգնել է արդեն, time of death, 12:04 p.m. Hello. Բարև ձեզ. Ես Մհերի հետ կարող եմ խոսել։ Մհերի? Մհերի քույրն է, Մարիան։ Իսկ ես ում հետ եմ խոսում։ Ասի Մհերի բժիշկն է, երբ գնա քոսքալ։ Ես մի քանի ժամից կարող եմ այդտեղ լինել։ Ես հիմա քեզի հոսպիտալին հասցեն տեքստ կնեմ։ Բայց մի րոպե։ Ախորս ի՞նչ ա եղել։ Ես տեքստ եմ ստացել, որ ոտքերի հետ ինչ-որ խնդիր ունի։ Մի հատ կարող եմ խոսել։ Մհերը հիմա քնած է։ Բայց մի րոպե։ Please join hands. Gore, please repeat after me. Igor. Igor. Take you, Mary. Take you, Mary. To be my wife.
To be my wife. My partner for life. My partner for life. And my one true love. My one love. I will love you. I will love you. Always. Always. And forever. Forever. Mary, please repeat after me. I'm Mary. I'm Mary. Take you, Gore. Take you, Gore. To be my husband. To be my husband. My partner for life. My partner for life. And my one true love. And my one true love. I will love you. I will love you. Forever. Forever. Gore, when I ask you these questions, please respond with I do. Gore, do you take Mary to be your wife? Yes. Gore, do you promise to love, honor, cherish, protect, and respect her, forsaking all others, and holding only on to Mary? Yes. Mary, do you take Gore to be your husband? I do. Do you promise to love, honor, cherish, protect, and respect him, forsaking all others, and holding only on to Gore? I promise. Now, we will do the ring ceremony. Will you please give Gore Mary's ring? Gore, as you begin to place this on your soon-to-be wife's hand, please repeat after me. Mary, this ring. Mary, this ring. Is my gift. It's my gift. To you. To you. With my promise. With my promise. I will love you. I will love you. Always and forever. Always and forever. And with this ring. And with this ring. I marry you. I marry you. Will you please give Mary Gore's ring? Mary, as you place this on your soon-to-be husband's hand, please repeat this after me. Gore, this ring. Gore, this ring. Is my gift. Is my gift. To you. To you. With my promise. With my promise. I will love you. I will love you. Always and forever. Always and forever. And with this ring. And with this ring. I marry you. I marry you. And now, by the power vested in me, by the great state of Nevada, I now pronounce you Gore and you Mary as husband and wife. Gore, you may kiss your wife. Thank you. Thank you. Thank you. Մի բարձի ձեր անակ, մի բարձի ձեր անակ, Հարսիկ ջան։ Սենց երկար ենք ամուսնացած մնալու։ Գերևա։ Բա երկար չի տևի բաժանումը։ Դու տես բաների մասին մի մտածի, ամեն ամուսնությունը ամբողջ կյանքի համար է։ Այսօր տժակում ենք, չէ՞։ Բա հետ չեն գնում։ Առավոտ կգնանք, չէ՞, երևի։ Դե եթե Մերին դեմ չի, չգիտեմ։ Այսօր ձեր ամուսնական առաջի գիշերն է, պետք է ուրախանանք, քեֆ անենք, ուր եք։ Լավ էլ է, Ազատ։